Բոտոքսը միայն էսթետիկ պրոցեդուրա չի։ Ժամանակակից բժշկության մեջ այն դարձել է ոչ միայն արտաքին գեղեցկության պահպանում, այլ կյանքի որակի բարձրացում։ Եթե կրում եք բարձրակրունկ կոշիկներ և ունեք ցավեր, ապա կա լուծում։ Օրինակ, քանի որ մեր պացիենտը բողոքում է իր ոտքերի ցավով, ամբողջ օրը կրում է բարձրակրունկներ և պարուհի է, դրա համար մենք կատարում ենք այս պրոցեդուրան։ Այս պրոցեդուրան կոչվում է լաբոտեն։ Լաբոտենը կատարվում է բոտեքսով։ Բոտեքսը ներարկում ենք հիմա այս հատվածում։ Մեր պացիենտը պարուհի է և ամբողջ օրը բարձրակրունկների վրա է և իրեն նեղություն է տալիս, մենք կատարում ենք լաբոտեն տեխնիկայով բոտեքս։ Ուզում ենք, որ մեր պացիենտը ավելի հանգիստ լինի, ավելի թեթև քայլի ու կարիք չունենա երկրորդ զույգ կոշիկի։ Այնպես որ եթե նեղվում եք ձեր բարձրակրունկ կոշիկներից, կարող եք համենալ և այս պրոցեդուրան կատարենք ձեզ էլ։ Լինեք թեթև և հանգիստ։